Ու Թրամփի այսօրվա այդ օգտակար հանածոների մասին խոսալը Ուկրաինայի տարածքում, որ ընդամենը ասում է 500 միլիարդ առնելու։ 40% կորուստը Եվրոպայում, 40% կորուստը Տեսլա Եվրոպայում արդեն 500 միլիարդ է։ Եթե ոչ ավել։ 40%, սա սկիզբն է։ Հիմա ես մի քանի բան եմ ուզում ձեզ ցույց տամ։ Ընդամենը, այսօր ինձ հետաքրքիր է մի բան, էլի։ Օրինակ, ինչ արժի, ասենք, Google-ը, Google-ի արժեքը 2 տրիլիոն 175 միլիարդ։ Նայեք, 2 տրիլիոն 175 միլիարդ։ Google-ը ոչ մի բան, բացի իր օֆիսներից, ոչ մի բան չունի։ Google-ը դա իդեա է։ Google-ը դա estate չի։ Google-ը դա սեղան չի, շենքը չի, հա, հանածոները չի։ Ու ինքը արժի 2 տրիլիոն, ասենք, մենակ Google-ը Ռուսաստանից թանկ է, սենց ասեմ, Ռուսաստանի բյուջեից թանկ է։ Ավել է, 2 տրիլիոն 175 միլիարդ։ Պատկերացնում եք, Google-ը կարա կորցնի իր շուկան, մենակ մի բանի համար, որ մարդիկ սկսեն Google-ից չօգտվել։ Տեսեք, ուղղակի թշնամական վերաբերմունքի պատճառով կարող մարդիկ սկսեն արդեն ուրիշ բաներ մանգալ, սերվիսներ առաջարկվող։ Ձեզ թվում է Չինաստանը չունի պատրաստված։ Չէ՞ որ կան այնտեղ լիքը բաներ կան, սերվիսներ կան։ Մենակ հո Google-ը չի։ Ռուսաստանում Yandex-ն է այնտեղ, չգիտեմ, հենց իմ մոտ մի քանի սերվիսներ կան, հա, որ Google-ի հետ կապ չունեն։ Բայց ես Google եմ հələ, ավտոմատ Google եմ օգտագործում, բայց որ պահից մարդը որ սկսեց Google չօգտագործել, այս 2 տրիլիոնը, 2 տրիլիոն ինքը իջնելու է, եսի մութ հասնի։ Ոչ մի 500 միլիարդ, ասեմ 500 միլիարդ արդեն մենակ Տեսլան է կորցրել։ Այսօրվա իր քաղաքականությունը, որ ասում ես հանածոյի վրա ստավկա դնողը, նա նշանակում է ընդհանրապես ուղեղ պետք է չունենա։ Դուք նայեք այսօր ինչ արժի Amazon-ը։ 2 տրիլիոն 250 միլիարդ։ Amazon-ը, նորից եմ ասում, Amazon-ը ոչ մի բան չունի։ Amazon-ը մենակ ունի երևի այդ պահեստները վստահ են վարձում է, ասենք մեկ էլ էլեկտրոմոբիլներ, որ այդ մեքենաները տանում են։ Amazon-ը իդեա է։ Բայց մենակ այն բանի պատճառով, որ ասենք Ամերիկան կարող կորցնի իր քաղաքական ազդեցությունը Եվրոպայի վրա, կարող Amazon-ը դադարի աշխատել Եվրոպայում, Ռուսաստանում եւ այն տարածքներում, գիտեք, ուրիշ սերվիս չկա։ Հենա Ռուսաստանում Wildberries-ը կա, չէ՞։ Ի՞նչն է խանգարում, որ Amazon-ը կտրվի Եվրոպայից, որտեղ 500 միլիոն շուկա է։ 500 միլիոն։ Տես այս սանկցիաներ ես կիրառում։ Կտրում եմ Amazon-ը։ Amazon-ի փոխարեն թող գան տեղական ֆիրմաներ աշխատեն։ Ինչի՞ չէ որ 2 տրիլիոն 250 միլիարդ արժի Amazon-ը։ Ու այս ամենը վտանգ տակ է դրվում 500 միլիարդի համար։ Ոչ։ Ոնց որ ապուշություն է, դա ընդհանրապես, որ դուք ուզում եք այսօրվա, եթե մեկը դնում է նյութի վրա որպես բան, ես հիշում եք, որ ասում եք, քաղաքական ազդեցությունն է բերում բիզնեսը, քաղաքական ազդեցությունն է բերում եկամուտը, ոչ թե հողը կամ, չգիտեմ, հանածոները դրանք, անցած 19-րդ դարի կապիտալը, այսօրվա կապիտալը մարդու ուշադրությունն է, հարգանքն է եւ ընդունել հարաբերությունն է։ Հիմա այս օրինակի համար ես հիմա ասենք ցույց տամ ինչ արժի օրինակ։ Բանը Հիլտոնի հյուրանոցները գիտեք։ Օրինակ Հիլտոն հյուրանոցների ցանցը քանի հյուրանոցներ կունենա։ Հա։ Արժի աշխարհով մեկ, ամենաաշխարհով իր սաղ։